Հրապարակ թերթագրում է Արցախ տեղափոխված գործարար Ռուբեն Վարդանյանը վերջին օրերին ակտիվ հանդիպումների մեջ է քաղաքական շրջանակների հետ, որով հող են նախապատրաստում նրան պետնախարար Արցախի վարչապետ նշանակելու համար։ Օրերս նա հանդիպել է Արցախի նախկին նախագահներ Բակո Սահակյանի ու Արկադի Ղուկասյանի հետ, որոնց հետ, ինչպես արցախցիներն են պատմում, Վարդանյանը հաճախ է ընտրում։ Թերթի տեղեկություններով ամենայն հավանականությամբ եկող շաբաթ կլինի Վարդանյանի նշանակումը, թեև չեն բացառում, որ առաջին փուլում նա նշանակվի Արցախի նախագահի գլխավոր խորհրդական, ապա պետնախարար։ Այս ընթացքում Արցախի կառավարությունում այլ կադրային փոփոխություններ են նախատեսվում։ Հստակ է միայն արտգործնախարարի հարցը. Դավիթ Բաբայանը, որ այս օրերին Միացյալ Նահանգներում է հայ համայնքի հրավերով, կլքի պաշտոնը։ Եվ եթե Հայաստանը դեմ չլինի, չի բացառվում, որ Արայիկ Հարությունյան արտգործնախարարի պաշտոնում նշանակի ներկայիս պետնախարար Արտակ Բեգլարյանին, գրում է թերթը։ Իրավունք թերթը գրում է 2022 թվականի սեպտեմբերի 12-ի լույս 13-ի գիշերը Ադրբեջանի զինված ուժերի լայնածավալ ագրեսիայի հետևանքով զոհվածների, անհետ կորածների ու գերիների թիմն անուն առանուն միջև այսօր դեռևս հայտնի չէ։ Միայն այլևս անհնար է դարձել թաքցնել, որ զոհերը 300-ից ավելի են։ Անկախության օրը հողին հանձնվեց 11 հայորդու դի, 360, իսկ այսօր հուղարկավորությունները լինելու են ավելի շատ։ Թերթի տեղեկություններով Հերացու դիահերձարանում միջև այժմ չնույնականացված դիեր կան, իսկ արդեն նույնականացվածների հարազատներին ուժային կառույցներից հորդորում են չհուղարկավորել Եռաբլուր պանթեոնում։ Պատճառաբանությունն այն է, թե իբր չեն ցանկանում Եռաբլուրն այդքան մեծանա, և համոզում են, որ տղերքին հուղարկավորեն ընտանեկան գերեզմաններում, գրում է թերթը։ Ժողովրդ օրաթերթի տեղեկություններով սեպտեմբերի 21-ին Եռաբլուրում ոստիկանության կողմից զոհված զինծառայողների ծնողներին բռնության ենթարկած ոստիկանների նկատմամբ ուշագրավ գործընթաց է սկսվելու։ Ոստիկանապետ Վահե Ղազարյանի աշխատասենյակում նույն օրը թեժ խոսակցություն է եղել, որտեղ բարձացվել է ոստիկանական գործողությունների հարցը։ Մասնավորապես ծնողների նսեմացնելով բերման ենթարկելու համար Վահե Ղազարյանը պարկացել է ենթակառների վրա, ասելով, թե բիրտ ուժի կիրառման կարիք չկար, եթե երկու շարքով կանգնեիք, ձեզ չէին կարողանալ ճեղքել, բայց այն ինչ եղավ, անընդունելի է, ասել է Ղազարյանը։ Թերթի տեղեկություններով 8 ոստիկանի լիազորություններ ժամանակավորապես կդադարեցվեն, գրում է թերթը։ Հրապարակ թերթի տեղեկություններով հոկտեմբերի 1-ից կսկսի գործել Շանգրիլա խաղատունը, որը պատկանում է Գագիկ Ծառուկյանին։ Այն գրեթե 4 տարի չէր գործում։ Իշխանությունն իր քաղաքական տարաձայնությունները Գագիկ Ծառուկյանի հետ կոտրեց այս խաղատան գլխին, որն ամսական 2 միլիոն դոլարի չափ հարկ էր վճարում պետական գանձարան։ Սակայն այս ընթացքում խաղատան ողջ անձնակազմը ծրվել է, հեռացել է, իսկ խաղատունն աշխատացնելու համար անհրաժեշտ է 700-ից ավելի աշխատակից։ Ստիպված են եղել այդ կադրերի մոտ կեսին հրավիրել դրսից, գրում է թերթը։ Thank you.